Բարև ձեզ, բարև ձեզ։ Ոնց եք։ Բարև ձեզ, լավ եք, լավ ենք։ Չնայած գրաֆիտից հետ ենք, սրտներս չտվեց, ասեց, ասցինք ոնց կլինի, գնանք հասնենք ընդ ու Արենի չմտնենք։ Բա Արենին չի ասի, եկանք հասանք ստեղ մի հատ։ Պարոն վարչապետ, կարելի է նկարվել։ Հա, եղբայր։ Ահա, բա դրա համար ենք եկել ենք երեխեքի հետ նկարվենք գնանք, չմտածեք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Լավ եք։ Հարս ժամանակ, հա, թե չէ։ Հա? Հարս տալու ժամանակ, հա։ Իհարկե, իհարկե։ Կարանք։ Իհարկե, իհարկե, իհարկե։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հայ դաշմարտ ենք, բարև ենք։ Բարև եղբայր։ Եղբայր, ինչ հարց էիք ուզում տայիք, ասեք, ասեք, եկեք, եկեք, եկեք։ Եկեք։ Հա, իհարկե կարելի է, ոնց չի կարելի։ Հա ջան։ Ուզում եմ այս գյուղից Բարև ձեզ, բարև։ Շատ-շատ լավ եք այլ որ եկել եք մեր գյուղ։ Շնորհակալ եմ շատ։ Մենք շատ ուրախ ենք։ Մեր գյուղի համար շատ բաներ եք արել, շատ։ Հա, ինչ ենք արել։ Պարտեզը, ճանապարհները, Վայ, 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 ամեն ինչ։ Մենք ձեր տեղը շատ ժողովրդին, ոչ թե մեր գյուղի, այլ բոլոր ժողովրդին բացատրում ենք, որ այս մարդը եկել է, ելել է վարչապետ, առաջի օրվանից այս մարդին հալածում են։ Մինչև հիմա։ Ոչ սխալ չեմ ասում։ Հա, ես խնդրում եմ, եթե ձեզ մի օր, ոչ թե այսօր, մի օր որ ձեզ ժամանակ լինի, ես ավերում եմ այդ տրասի վրա։ Հազար շենք, առաջին շենքը երևի այս տրասի վրա վեր է, մի կիլոմետր վեր է։ Իմ տունն է, իմ այգի, մի օր ասում եմ, Այգում հանեցեք։ ինչ կա։ Հա? Ինչ ծառեր կա այգում։ Ծառ չէ, այ խաղողի այգի է։ Հա, խաղողի այգի է։ Խաղողի այգի է, լրիվ։ Հա, չեք պատկերացնի ինչքան կուզեմ։ Ուղղակի չեք Ես պատկերացնի։ առաջարկում եմ, երբ ցանկանաք։ Ուղղակի, Երբ ուղղակի չեք պատկերացնի, թե ինչքան կուզեմ։ Համեցեք, բայց Որտեղ է տունը։ Հա, վերև։ Հələ մի րոպե։ Նա հեռախոս տվեք, էլի հասցեն գրեմ մեջ։ Չնայած համայնքի ղեկ Պետք է հերթով բոլոր գա։ Հա։ Կգամ, այնքան կուզեմ, այնքան կուզեմ։ Հա։ Հետո մի հատ էլ հարց, երեք հատ հարց ունեմ, այդ Դա էլ վատ առաջարկեցի տարբերակ չի։ մի Սա համայնքի ղեկավարին խնդրենք Հա, տենան, կարա մի բան մտածի։ Մենք խնդրեմ ենք ձեզանից, Հա, եղբայր։ որպես այդ խոշորացումը մենք որ լսել ենք, շատ անհանգիստ ենք։ Ինչի՞։ Մենք արենցիներով շատ հպարտ ժողովուրդ ենք։ Մենք մեր բոլորի կողմից, մեր համայնքի կողմից ես անձամբ խնդրում եմ, թողեք մենք մնանք մեր տեղում, աճենք։ Բայց մեր Մենք բոլոր մեր հաշվարկներով տենց ավելի շատ կաճեք։ Չէ, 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 թողեք մենք աճենք։ Թողեք մենք Հիմա աճենք։ տեսեք, օրինակ Տավուշը իմ ծննդավայրն է, իմ ծննդավայրն է։ Տավուշում հիմա մենք ունենք 4 համայնք։ Նախկին խորհրդային միության շրջաններով. Իջևան, Դիլիջան, Նոյեմբերյան, Բերդ։ Մենք ոնց գցում բռնում ենք այդ համայնքների խոշորացումը, օգնում է համայնքներին։ Այդ թվում փոքրերին էլ, մեծերին Մենք էլ։ մեր արանքին, մենք գլխենք, մենք մեր լավ խոշորած, խոշոր գյուղը, Արենին պահում է, հարգերով, ամեն ինչ, մենք գիտենք, որ փոքր գյուղեր էլ կա, որտեղ քիչ է, մեր բաժնից Մի իրանք րոպե, էլ խոշորացված համայնքը ոնց էր կոչվելու։ Եղեգնաձոր։ Պարոն վարչապետ, խնդիրը այն է, որ Արենին ինքը տուրիստական է։ Հենց այդ է, որ Արենին բրենդն է, էլի։ Ջերմուկի կարգավիճակով ուզում են, որ առանձին լինի, էլի այդ է բանը։ Ու լավ համայնք, այդ էլ ասում։ Դե ամենալավ համայնքն է։ Կայացած համայնք։ Հա։ Հա? Էլի 16 միլիոնի ծրագրերը մի քիչ էլի տվեք, քիչ է։ Արենին ունի 16։ Հա, ես Քանի հատ տուն ա կառուցվել։ 2014։ Լավ, լուրջ է կառուցվել։ Բա էդ ասեք, բա էդ ասեք։ Բայց այդ դրա մեջ 214 տուն ա Արենիում կառուցվել։ Մեր գյուղի մեջ մի հատ գյուղ էլ ա կառուցվել։ Բայց մենք էլ դիմաց ենք, Մի գյուղ էլ ա կառուցվել։ Հա։ Հիմա ինձ, հա, ես երեք տղա ունեմ։ Ուրեմն մեկը ապրում է Ռուսաստանը, ես դրան կանչել եմ, բերել, կինը չհամաձայնվեց, որ կա, գորուսեցի։ Հələ մի րոպե, մի րոպե։ Հələ թաքուն ձեր հեռախոսի համար, ասեք, որտեղ միկրոֆոն կա վրա։ 53 8 13 64։ Կարող ես էլ ասեմ, վարչապետ ջան։ Այդ որ հրավերից օգտվելու ունեմ։ Ես ձեզ Հայկ, Հայկ Վարոդել են ասում, մի բայց։ Ազգանունը։ Չասես, որ ինչ են ասում։ Ասեմ, կլիշկես էլ Ֆաթոշա։ Ինչի՞։ Դե ֆուտբոլից ա մնացել եմ, ֆուտբոլ եմ խաղացել, ու տենց էլ մնացել եմ։ Արենիում, չէ՞։ Արենիում, այն վերև, տրասիկ ուղիղ կողը։ Ազգանունն ասեք։ Ոսկանյան։ Ոսկանյան։ Գալու եմ, հա։ Ասել ես, արդեն ասել ես, այս քանի մեջ, վերջ։ Բայց անպայման Սահակյանն էլ հետը դլի։ Դե որ ոնց կլինի ես մտնեմ ստեղ Սահակյանին։ Հա։ Հիմա այս տղին ես Ռուսաստանից հետ եմ բերել։ Կնոջ կինը չհամաձայնվեց, չարը կտրված, բաժանվեց, եկա, որ այդ 16 միլիոնից օգտվեցինք, ասիկը գնվեց, չէ, չհասավ, ասիկը փակվեց։ Հիմա ամեն ինչին թույլտվությունով բանով սա մնացել է։ Հիմա կարող է դա ընթացք Հիմա ճիշտն ասած մենք բացում ենք, բայց փոքր գյուղերի համար ենք բացում։ Հետագան ենք, հա? Չիվայում։ Չիվայում։ Հա, դպրոցի հետ կապված, բայց Արենին ու Խաչիկը չկա։ Հիմա խնդրում եմ, այդ երեխեն Այս փուլում չի լինելու, հաջորդիվ փուլերում կմտածենք, որովհետև հիմա ուզում ենք փոքր գյուղերում հնարավորինս շատ կառուցենք։ Այս Չիվայ դպրոցից ինչ կա լինում, հա, մի բան է լինում, այս Չիվայ դպրոցը շատ տառապեցինք Չիվայ դպրոցի տեղը։ Գնում է, երևում է մի բան շինարարություն, հա, գնում է, առաջ գնում է։ Մի տարի առաջ պետք է պրծած լիներ, չէ՞։ Հետո ձեր առողջություն լավ է։ Փառք Աստծո, փառք Աստծո, շնորհակալ եմ։ Մենք էլ ասում եմ, մենք էլ ցանկանում ենք քեզ մեր ձայնը հաստատ համոզված էլի 100% Շնորհակալ եմ շատ։ Ունենք։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ շատ։ Երեխեք, եկեք սրանից նվիրեմ։ Հա, վարչապետ, ես հարցրել եմ ձեզ Instagram-ում։ Բա այսօրվա որտե՞ց են իմացել, որ եկել են։ Ասել է ինչ որ մեկը, թե դուք ձեզ կազմակերպվել եք եկել։ Կազմակերպվել ենք եկել։ Հաստատ։ Հա։ Այդ կարևոր է, հո ձեզ չեն ասել, հա, պետքա գնաք, ցուցակ, մուցակ, տենց բաներ։ Հա ջան, համեցեք։ Ասենք 42 տարեկան աղջիկս եթե ամուսնացած բաժանված է, հնարավոր չէ 16 միլիոնից։ Հնարավոր, եթե գյուղում, հիմա մենք ծրագիրը բան ենք արել, բացել ենք, միայնակ մայրերի համար էլ ենք այդ ծրագիրը բացել։ Բայց դա արդեն կախված տվյալ համայնքում կա ծրագիրը, թե չէ։ Այսինքն կոնկրետ կատեգորիան միայնակ մայրերին բան ենք արել, ներառել։ Մենք էլ դիմել ենք ճանապարհային Երեխեք վերցրեք։ տրանսպորտից։ Մագնիսը, մագնիսը ստացել ենք, բայց ծրագիրը փակվել է։ Հիմա Մի հատ ես ուզում մագնիս։ եմ իմանամ, այդ Այդ տուր ինձ, այս շինթույլտվությունը վերցրու։ 24 թվից հետո ենք, մենք մինչև հողը ձեռք ենք բերել, ճանապարհային տրանսպորտի Վայ, այդ հարցերին տենց մանրամասն Թորոսյանը, ընկեր Թորոսյան, ընկեր Թորոսյան։ Ընկեր Թորոսյան, եկեք մեզ մոտ։ Հա ջան։ Մի հարց էլ ես տամ։ Ես Արենի համայնքի Երփին գյուղից եմ։ Ուրեմն պարլամենտով որոշված է, որ Երփինում պետք է ջրամբար կառուցվի։ Այո։ Պարոն Ես Թորոսյան, լսել եմ ձեզ այդ եմ մասին։ Հիմա ես ուզում եմ դա ճշտեմ, դա իրականություն կլինի, թե չէ, թե Եթե որոշված է, հերթական 50-րդ տարին մեզ կխաբեն։ հա։ Հա։ Ընթացքի մեջ։ Մենք հանրապետությունում 15 ջրամբարի ծրագիր ունենք։ Այս տարի կսկսվի աշխատանքները։ Այս տարի չեմ կարող ասել։ Ժորժ ջան, ինքը ջրամբարի կառուցման ծրագիրը ինքը բավականին բարդ պրոցես է, որովհետև մենք որոշում ենք, ասում ենք, ստեղ ջրամբար ենք ուզում կառուցենք։ Հաջորդիվ ի՞նչ է տեղի ունենում։ Մի հատ ջրահավաք ավազանի վերլուծությունն է տեղի ունենում։ Ընդ որում կա, մենք դեպք ենք ունեցել, երբ որ տեղը որոշել ենք ջրամբարի եւ հենվել ենք Խորհրդային Միության ջրահավաք ավազանի ջրերի հոսքերի վրա, բայց դե ասել ենք մի հատ էլ ստուգենք, պարզվել է կլիման այնքան փոխվել է, այդ հատվածում ջուր չկա արդեն։ Ես չեմ հիշում, Խաչիկինն էր տենց։ Խաչիկի, չէ, նկատի ունեմ, ջրամբարը ինքը բարդ բան է, որ եղել է, որ մենք որոշել ենք, բայց կանգնացրել ենք, որովհետև նոր հետազոտությունը ցույց է տվել, որ այդ տարածքում ջրերը կլիմայի փոփոխությունից պակասել են եւ որ կկառուցենք, ջուրը չի լցվի։ Հիմի դրա համար նկատի ունեմ ինքը պրոցեսը, ինքը բավականին բարդ է։ Ջրահավաք, հիմա որ կլիման փոխվում է, ինքը որոշակի դիտարկումներ պետք է արվել, համոզվել, որտեղ ջուր կա, պատկերացրեք խայտառակ կլինենք, ջրամբարը սարքենք, չլցվի։ Ինչ պատասխան ենք տալու ձեզ։ Բայց վերջում 5 հատ որ հաստատել ենք, մեկը Ելփին։ Ելփինը հաստատված է։ Ահա։ Հիմա հաստատվեց, հաջորդիվ ինչ է արվում։ Հաջորդիվ պետքա նախագիծ արվի։ Նախագիծ արվի, փորձաքննություն արվի, փորձաքննությունից հետո դրվի մրցույթի, մրցույթում շահողը եղավ, եկավ շինարարությունը սկսեց։ Ես նկատի ունեմ, մենք սովորել ենք, որ ու դա այդքան էլ լավ չի, որ շինարարությունը որոշում ենք, գնում ենք, սկսում ենք քանդել, հիմքերը քանդել, բայց դա ճիշտ չի։ Դա պետք է շատ լուրջ հետազոտական աշխատանք արվի, որ կառուցելը մինչև վերջ անենք, օգտագործվի, հետո ջուրը ոնց պետք է, ինքը կառուցման Ես ձեզ հասկացա, մեզ արդեն 50 տարի է խաբում են այդ ջրամբարով ու Ելփինում համարյա երևի վերջի շինությունը մանկապարտեզն է, դրա մասին գիտեք։ Շատ շնորհակալ ենք։ Բայց Ելփինում եղավ, չէ՞, մանկապարտեզը կառուցել։ Եղել է, շատ շնորհակալ ենք։ Ելփինում այն որ գնացինք, բացեցինք, Գնացել ենք, նայել ենք։ Բացել ենք, թե չէ։ Բացումը արել ենք, նախարարն է եկել։ Հա, նախարարն է։ Շատ շնորհակալ ենք, շատ սիրուն շենք ա եղել։ Պարոն Փաշյան, կարելի է մի բան էլ ես ասեմ։ Հա? Նկարվել, նկարվեք, եկեք, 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 եկեք։ Նկարվել ամենահեշտ գործն է։ Չի նկարում։ Նկարեց։ Եկեք, էլ ով է նկարում, եկեք։ Հրաչու, Հրաչու, ես էլ նկարում։ Հա, իհարկե, եղբայր, իհարկե։ Հաջորդ ես ամ։ Դե կամ ինն էլ չի, մի փոքր դազմին էլ ես նկարեմ։ Երեխեք, ասում եք Instagram-ով եք հետևում, TikTok, Instagram-ով, ասինքն իմանան, որ ձեզ որ սենց անեմ, կիմանաք, որ ձեզ եմ սենց անում, որ սենց անեմ, կիմանաք, որ ձեզ եմ տենց անում։ Ձեզ TikTok-ով էլ ենք հետևում։ Շատ ապրեք։ Այս նկարները հրապարակելու եք, չէ՞։ Ինչ եք նկարում։ Որ պահենք։ Երևի մտածեցին չի կարելի հրապարակել, դրա համար ասեցին չէ։ Ովի։ Դուք էլ հարց տվեք ու գնանք, էլի։ Հա ջան։ Քիվա գյուղի բնակիչ։ Շատ լավ։ Դեմիրճյան Լևոն։ Ուրեմն մեր գյուղը հետ ճանապարհի կողքը իմ սեփականաշնորհման հողն է։ Մի 4-5 գյուղը դեղ շուկա է անում։ Երևի եկել եք, անցել եք, տեսել եք, նստած շուկա են անում ու ընտանիք են պահում, լավ էլ առևտուր են անում։ Հիմա ես ուզում եմ Ձեր հողն է։ Իմ հողն է, իմ հողը։ Իմ սեփականաշնորհման հողն է։ 90-ական թվերից տված 36 տարի է։ Հիմա ես ուզում եմ, այդեն մի հատ օրինական շուկա սարքեն, մարդիկ նստեն, ինչ որ մի Հողի կատեգորիա խնդիր կա։ Բանա, Հələ չի դիմել, բայց լինելու է։ Բայց շատ լավ գաղափար։ Շատ ես Եթե այ վարելահողի խնդիրն է, բայց այդտեղ ժամանակավոր լուծում չի կարելի տալ։ Քիչ Մի մասը կարելի է փոխել։ Հա, էդի փոխենք հանրային։ Հա? Շատ լավ գաղափար է, որ համ օրինական դաշտ կլինի, համ հարկեր կլինի, համ դուք էլ այնքան վթարալ են, մի օր կգա կտրպեն կտանեն։ Շատ լավ է։ Խնդրում եմ այդ ընդառաջեք մի բան անենք։ Ինչ պետք է Ես անենք, որ մատերիալներ եմ ընդառաջ- առել, ֆինանսական ես պրոբլեմ չեմ Այսինքն իրավական Հա, այդ դոկումենտացիայի մոմ է։ Շատ Մեկ էլ հոսանքի մոմ է։ Շատ լավ, շատ լավ, շատ լավ։ Այդքան խնդրանք ունեմ։ Ժողովուրդ ջան, դե շնորհակալ ենք, ձեր թույլտվությամբ գրաֆիկից շատ հետ ենք։ Բայց մեծ խնդրանք ունեմ Համեցեք։ համայնքի կողմից էլ, կարող թեթև ընդմիջում շատ կարճ։ Չէ, ասել եմ էլի, որ չենք կարող, միջոցառում ունենք։ Ասել եմ երբ, ասել եմ բան, մյուս անգամ որ գանք, այդ ասել են, Արուսյակը ասեց, բայց ես ասեցի, որ մյուս անգամ որ կգանք, նախապես կպլանավորենք։ Հա ջան։ Այս ջահելների կողմից մի հատ խնդրանք։ Մենք հիմա 4 հատ ֆուտբոլի դաշտ ենք, արդեն նախագիծը պատվիրել ենք, մոտ 300 միլիոնի տենց բան Չորսն իրար հետ։ Չէ, ամեն մեկը, հա։ Պլյուս մինուս, էլի, որ մի նորմերին լրիվ համապատասխան է։ Որ բնակավայրերում։ Ուրեմն մի հատ Արենի է, մի հատ Շիվայում է, մի հատ Ագարակաձորում է, մի հատ էլ Արփիում է, բայց գոնե մի հատ որ կարողանանք ունենանք։ Մի խնդիրն էլ այնն է, որ մեր սուբվենցիոն հետ չենք, փող այդքան չունենք, էլի, եթե հնարավոր է ինչ-որ Հիմա նա ընտրական շրջանա նյութական խոստումներ, բաներ չեն Պարզապես որ եկան դիմեցին, ասի ասելու է։ Ի գիտություն ընդունեցինք, ի գիտություն ընդունեցինք։ Ժորժ ջան, դե գնանք, շնորհակալ ենք բոլորիցս։ Հա, եղբայր, հա։ Ֆուտբոլի դաշտ։ Ես ձեզ եմ ընտրելու անպայման։ Շնորհակալ եմ, եղբայր։ Շնորհակալ։ Գնացինք։ Գնացինք, ինչ բան էր ասում։ Հա ջան։ Մարինե ջան, արի։ Արի։ Արի, Մարինե ջան։ Գնացինք, դե շնորհակալ ենք, շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք, ժողովուրդ ջան, լավ եղեք։ Առայժմ։ Շատ կարճ, շատ սիրուն, շատ էմոցիոնալ եւ սիրով լի հանդիպում Արենիում։ Շնորհակալ ենք Արենիին։ Սրտիկ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։